Ռազմական հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկման ժամն է, բարև ձեզ։ Տոնուս համանապակ պատասխանատվության ընկերության գործունեությունից տուժած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր մարտի 12-ին հավաքվել էին նախագահի առանձնատան մոտ նրան հանդիպելու և ներկայացնելու իրենց խնդիրը, այդպես էլ նախագահին չտեսան։ Նրանք Դեմիրճյան Պրոշյան խաչմերուկում էին հավաքվել, քանի որ տեղեկացել են, որ նախագահն այդ ժամին է աշխատանքի գնում։ Միակ մեր հույսը այսօր Սերժ Սարգսյանն է, բոլորին դիմեցինք, ոչ մի կայուն պատասխան չստացանք։ Ժողովուրդը ուզում է ապրել, ուրեմն նախագահն էլ պետք է ամեն հարցի լուծում տա, որ այս մարդիկ ապրելու հույսեր ունենան։ 10 տարի է պայքարում ենք, չգիտենք ով կերավ այդ փողերը, ինչ ուղղությամբ գնաց, բաշենքը գրավի տակ դնի բանկին տա, բանկն էլ այսօր տանի բերի հեքիաթներ պատմի, հոգնեցինք, մենք հասուն մարդիկ ենք, երեխաներ հոչենք, ասում էին բնակիչները։ Ավելի ուշ ընկերությունը ճանաչվել էր Սնանկ և բնակարանները հայտնվել էին Արցախ բանկի տնօրինության տակ։ Մոտ 10-ին բնակիչներին մոտեցավ նախագահի վերահսկողության ծառայության ղեկավար Հովհանես Հովսեփյանը, ով մի փոքր զրուցեց բնակիչների հետ, հետո առաջարկեց, որպեսզի հեռանա նախագահի առանձնատան մոտից։ Կես ժամից հետո 5-10 հոգու կընդունեմ։ Բնակիչները, որոնք եկել են Սերժ Սարգսյանին հանդիպելու ակնկալիքով, սկզբում չհամաձայնեցին, բայց ստիպված ընդունեցին Հովհանես Հովսեփյանի առաջարկը և հեռացան։ Կես ժամից հետո բնակիչները գնացին Բաղրամյան 26 և հանդիպեցին Հովհանես Հովսեփյանի հետ։ Ներկայացրինք մեր խնդիրը, մի ամիս խնդրեց, որպեսի խնդրին ծանոթանա և մեզ պատասխան տա, պատմեցին բնակիչները։ Դեմեմ շարժումը անընդունելի է համարում իշխանությունների նախաձեռնությունը, որպես հարկ ձևակերպել պարտադիր կուստակային վճարները։ Ըստ շրջանառվող նորությունների, կառավարությունը մշակում է օրենքի պահուստային տարբերակ։ Դեմեմ նախաձեռնության անդամներից Արսեն Մանուկյանը մեզ հետ զրույցում վստահեցրեց, որ այս քայլից հետո իրենց շարժումը նոր թափ կհավաքի։ Ոչ մի տարբերություն չկա, դա կվերցնեն կոնկրետ աշխատողից որպես կենսաթոշակային վճար, թե հարկը կավելացնեն նորից գործատուների վրա, հա, այդ բերը կունենա։ Սա հակա սոցիալական է, հակա մարդկային է։ Այդ նույն գործատուից, որ ավել գումար հարկեն, բնականաբար նա եթե ինչ-որ պրոդուկտ է տալի, արտադրանք է տալի, գինը բարձրացնելու է, չէ՞։ Ինչ-որ մի ձև պետք է կոմպենսացնի դա, և դա բերելու է հակա սոցիալական երևույթների։ Գևոր Գորգիսյանի գնահատմամբ իշխանությունների առաջարկած այս լուծմամբ էլ միևնույնը խախտվելու է ժողովրդի նորմալ ապրելու իրավունքը, իսկ օրենքի սահմանադրականության հարցը չի լուծվելու։ Մենք մինչև հիմա բոլոր պետական կառույցներից միայն լսում ենք, ինչ ուզում է լինի, օրենքը հասնելու է։ Հիմա փաստորեն իրենք են կասկածում, որ օրենքը սահմանադրական է, և արդեն իրենք են կասկածում, որ սահմանադրական դատարանը մեր օգտին գործը կվճռի, ես դրական եմ գնահատում։ Բայց եթե նույնիսկ սա մտնի որպես հարկատեսակ, այդ դեպքում ինչ է նշանակում, եթե գործելու է նորից 74 տվի շեմը, իսկ հարկը չի կարող մեկի վրա մի ձև ազդել, մյուսի վրա մի ձև, սա նույնպես հակասահմանադրական կլինի։ Դեմեմ շարժումը պնդում է, որ պայքարում է ոչ միայն մարդկանց աշխատավարձերի, այլ հիմնականում երկրի տնտեսության համար։ Ուստի ըստ Հակոբ Արշակյանի, լինի պարտադիր վճար թե հարկ, միևնույն է կուտակային համակարգը նպաստելու է արտագաղթին։ Շարժման մարելու մասին խոսք լինել չի կարող, քանի դեռ չի եղել այնպիսի որոշում, որը քաղաքացու շահերից է բխում, այդ շարժումը չի մարելու։ Կրթության և գիտության նախարարի հրամանով ես և շրջակա աշխարհը առարկայի ծրագրում փոփոխություններ են կատարվել։ Ծրագիրը նախատեսված է տարական դասարանների երեխաների համար և հիմնականում վերաբերում է սեռային տարբերությունների կարծրատիպերին։ Կրթության և գիտության նախարարին հարցով դիմել է Խաչիկ Ստամբոլցյանը։ Ծրագրի համահեղինակներին է հանդիպել նաև հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչները։ Մենք արհեստականորեն իրեն մղում ենք այդ քայլին և փորձենք բացատրել, որ ի տնե աստվածատուր քո սերը, որ դու ծնվել ես տղա կամ աղջիկ, դա կարևոր չի։ Դու ինչպես կմտածես, ինչպես գլխի կընկնես, դու ով ես, դու պիտի հասկանաս, որ դրանք կարծրատիպեր են, հետամնաց մեր նախնիները, պապերը եւ աստվածն էլ սխալման պետ է ստեղծել։ Խաչիկ Ստամբոլցյանը վրդովված է, որ անչափահաս երեխաները չհասկանալով արատավոր այդ երևույթները պետք է նախ ընկալեն բազմազանությունը եւ ապա հանդուրժող լինեն։ Հասկանալով, որ փոփոխությունը մարդու կյանքում դա հնարավոր է, կարող ենք այսօր կինը վաղը տղամարդ դառնալ կամ հակառակը։ Գիտելիք ունա մարդկանց լեզվական մշակույթի հերասական սերային այլ տարբերությունը, դրանցով պայմանած ընկալումների եւ բազմազանության մասին։ Սա փաստորեն մենք դրել ենք անչափահաս երեխայի մի խայտառակ վիճակի մեջ, մենք իրենք հրենք հանցագործության, մեղ գործելու, նախորոք կանխամտածված նրա հոգեկանը խանգարելու։
հոգեկանը խանգարելու։ Խաչիկ Ստամբոլցյանը ժամանակին դիմել է կրթության և գիտության նախարարին այս ծրագրի գոնե մի քանի դրույթները վերանայելու խնդրանքով։ Նախարարն ականջալուր է եղել և այս տարվա փետրվարի 2-ի հրամանով ծրագրում կատարվել են փոփոխություններ։ Հասկանաս է այն որոշ կարծրատիպերի պայմանական լինել օրինակներ բերի։ Այս երկրորդ բարբերությունը փոխվել է։ Ընդհանրապես սեռային կարծրատիպերի պայմանական լինելը այս պարակապակցություններ, որը հիմա նախարարի հրամանով ուղղակի դարձել է, կարողանա բացատրել տղաների և աղջիկների դերերը շրջապատում, նրանց զբաղմունքների և նախասիրությունների տարբերությունները, նախնական գիտելիքներ ունենա մարդկանց լեզվական, մշակութային, ռասայական տարբերությունների մասին։ Այսինքն Սեռային այդ վնասակարճակերտավոր բառը համվել։ Լուրերի այս հատվածում տարածաշրջանային նորությունների մասին։ Ուկրաինայի նախկին նախագահ Վիկտոր Յանուկովիչի պաշտոնական հայտարարությունը, որով նա հանդես է եկել մարտի 11-ին, միանշանակ գնահատվել է որպես սադրանք, որն ուղված է սատարելու Ուկրաինայի արևելյան շրջաններում ու Ղրիմի ազգային խտրականությանն ու անջատողական տրամադրություններին։ Այս մասին հաղորդում է գլխավոր դատախազության մամուլի ծառայությունը։ Գլխավոր դատախազության մամուլի ծառայությունը ուշադրություն է դարձնում քաղաքացիական կոնֆլիկտի պայմաններում նման հայտարարությունների ոչ ադեկվատությանն ու անթույլատրելիությանը։ Իր ելույթի ժամանակ Յանուկովիչը կոչ է արել Ուկրաինայի զինված ուժերի զինվորներին ու սպաներին չկատարել գործող ղեկավարների հրամանները, ասվում է հաղորդագրությունում։ Ինչպես ավելի վաղ հաղորդվել էր գլխավոր դատախազությունում, քրեական գործ է հարուցված Յանուկովիչի դեմ պաշտոնի չարաշահման ու Մայդանում ակտիվիստների զանգվածային սպանության համար։ Այս մասին հաղորդում է Լիգան։ Լուրերի այս հատվածում Հրազդանյան անցուդարձ։ Թումանյանի 145-ամյակին նվիրված Հանրապետության տարբեր մարզերում և շրջաններում անցկացվում են տարաբնույթ միջոցառումներ։ Հրազդանի Ասքանազ Մարավյանի անվան թիվ 4 հիմնական դպրոցում ևս թումանյանական օրեր։ Տեսանյութին առաջարկում եմ ծանոթանալ գովազդային կարճատև դաթարից հետո։ Կանանց տոների կապակցությամբ կրկնակի ակցիա Վեգա խանութերում։ Մինչև ապրիլի 7-ը գնեք ցանկացած էլեկտրատեխնիկա Վեգայից, ստացեք 10% զեղչ, գումարած նվեր կատարված գնման 10%-ի չափով ձեր ընտրությամբ սրահի ամբողջ տեսականոց, ինչպես նաև կուտակեք բոնուս միավորներ։ Ակցիան գործում է ամբողջ տեսականու համար, բացառությամբ հատուկ գին առաջարկները։ Հասցեք Քաղաք Հրազդան, Անդրանիկի Պողոտա 66, հեռախոս 098-000-271, Վեգա, միայն ՇՀՎ-ից գնումներ։ Հերթական միջոցառումը Հրազդանի Ասքանազ Մռավյանի անվան համար 4 հիմնական դպրոցում, այս անգամ կրթության վարչության հանձնարարականով։ 2014 թվականը համարվում է հոբելյանական տարի մի շատ նշանավոր անձնավորությունների համար, և այդ անձնավորությունների թվում է ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանը, և Հովհաննես Թումանյանի 145-ամյակին է նվիրված այսօր մեր գեղեցիկ միջոցառումը։ Թումանյանը գրել, ստեղծագործել է բոլոր տարիքի մարդկանց համար, սկսած երեխաներից, ավարտած մեծերով։ Գրել այնպիսի խոսքեր, որի մասին խորհել, մտածել կարելի շամնակաբար, անգամ դարեր հետո է մարդիկ այս խոսքերը օգտագործելու։ Հին աշխարհը ամեն օր հազար մարդ է մտնում նոր, հազար տարվա փորձ ու գործ սկսում է ամեն օր, հին աշխարհը չեմ տեսել ու ոչ մի բան չեմ հիշում։ Ղոչաղ կացեք խորագիր ներկրում ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի 145-ամյակին նվիրված միջոցառումը, որը կազմակերպել էր 6-րդ Բ դասանի դասղեկ հայոց լեզու առարկայի ուսուցչուհի Մարինե Խաչատրյանը։ Հովհաննես Թումանյանը ամենահայկական և ամենազգային գրող է։ Մտածում է հայ ժողովրդի աշխարհզգացման և աշխարհզգացման։ Ով կտանը Բեմում Թումանյանն էր իր կեցվածքով, շարժ ու ձևով, խոսքով, քարյակներով։ Աշակերտները ներկայացրին Թումանյանին ծննդյան օրվանից մինչև մեր օրերը։ Իս առաջնեկն էին, չափազանց լավքան և անհանգիստ։ Մայրս պատմում է, որ իր ձեռքերի մեջ էր բաժին։ Օրերով չէ դրել և ոչ էլ ճոճի մեջ, որ միտքս պայծառ մնա։ Ին անգամ դսեղ բերեց կարտոֆիլը, կաղամբը, նավթալամբը և հրաշալի ձիքեր։ Ես նրանից եմ սովորել դիպում կրակել։ Ձեր թադևոսը նաև կարևոր գործող անձ էր ձեր երազներում։ Կյանքի ամենից դրամատիկ օրերի 1923 թվականի ձմռանը Մոսկվայի Աստրոմովի հիվանդանոցում պարկած դուք ոչ այնքան բժիշկներից էիք սպասում ձեր փրկությունը, որքան ձեր երազից։
Այդ անզուսպ ցանկությունը քնի մեջ տեսնել ձեր հորը։ Գոնե մեկ անգամ տեսնեի, եթե տեսնեի, ամեն բան լավ կլինի։ Միջոցառումն հագեցած էր Թիֆլիսյան կոլորիտով, հայկական պարերով, երգերով։ Հանդիսատեսը իր գոհունակությունը և հիացմունքը հայտնում էր ծափ հողջույններով և երգերին ձայնակցելով։ Իր գոհունակությունը միջոցառման մասին հայտնեց տնօրեն Արևիկ Նահապետյանը։ Նա նշեց, որ դպրոցում բարձր հիմքերի վրա է հայոց լեզվի դրվածքը, շնորհիվ լավագույն մասնագետներին։ Լուրերի այս հատվածում եղանակի մասին, մարտի 13-ին օրվա երկրորդ կեսին, մարտի 14-ին Վայոց ձորում և Սպիտակում սպասվում են տեղումներ, մարտի 15-ին և 16-ին սպասում է առավելապես առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը 14-ի գիշերը կնվազի 2-3 աստիճանով, իսկ այնուհետև աստիճանաբար կբարձրանա։ Կոտայքի մարզում և մասնավորապես Հրազդան քաղաքում այս գիշեր սպասվում է -2-3 աստիճան տաքություն, իսկ վաղացերեկը 4-9 աստիճան տաքություն։ Իսկ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունից տեղեկացնում են, որ այսօր մարտի 12-ին Հայաստանի միջպետական և միջհամայնքային բոլոր ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, դժվար անցանելի է սոտ քարվաճար ավտոճանապարհահատվածը։ Եվ վերջում օգտակար տեղեկություն շաքարախտով հիվանդ մարդկանց համար։ Դիաբետով տարապող միլիոնավոր հիվանդներ հետագա բուժման համար հենվում են իրենց գլյուկոմետրերի արդյունքներին, իսկ եթե այդ արդյունքները ճիշտ չեն, վերջերս հետազոտողները պարզել են, որ չնայած գլյուկոմետրերը համապատասխանում են ԱՄՆ-ի սննդամթերքի ու դեղագործության հարցերով ծառայության ՖԴԱ-ի ստանդարտ չափանիշներին, սարքում օգտագործվող թեստ գծերը կարող են սխալի պատճառ դառնալ, որոնք էլ կարող են հանգեցնել կյանքի համար պոտենցիալ վտանգավոր հետևանքների։ Սարքերի ճշգրտությունը ՖԴԱ-ը ստուգում է դեռ վաճառքի հանելուց առաջ, իսկ եթե հետո սպառողները բողոքում են սարքերից, արտադրողները պետք է այդ մասին տեղեկացնեն ՖԴԱ-ին։ Բեննետ Դանչապը, ով 1 տիպի դիաբետով հիվանդ 2 դեռահաս երեխա ունի, հիմնել է Strip Safelian-ով ընկերությունը, որն էլ բողոքներով պարբերաբար դիմում է ՖԴԱ-ին։ Ես ճնշվեցի իմանալով, որ կան գլյուկոմետրեր, որոնք չեն համապատասխանում չափանիշի նույնիսկ 20%-ին, ասում է Դանլապը։ Ի պատասխան նա ստեղծել է Strip Safelian-ի ընկերությունը, որպեսզի ՖԴԱ-ին կոչ անի զբաղվել խնդիրներով։ Ըստ ՖԴԱ-ի գործող չափանիշների, տնային գլյուկոմետրերի ցուցման տարբերությունը լաբորատոր հետազոտությունների արդյունքներից չպետք է 20%-ից ավել լինի, հաղորդում է Newsmax հետը։ Լուրերի այս թողարկման համար նախապատրաստել էինք այսքանը, առաջարկում եմ մեր թողարկումներին ծանոթանալ նաև 3w.hrazdantv.am կայքում և Հրազդան հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջում։ Մնացեք խաղաղությամբ և ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։